Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ եստեղ եք։ Գիտեք ինչ, երեք ես չգիտեմ ինչ պատճառով։ Ես չգիտեմ ինչ պատճառով երեք փորձեցին ես ամեն ինչը քաղաքականացնել։ Ուզում եմ վստահ ստեմ ձեզ, որ ոչ մի նման հարց մեզ մոտ չկա։ Մենք այսօրվա օրով օրակարգում ունենք ընդամենը մեկ հարց. Կարողանանք օգնել մեր տղաներին, նրանց, ովքեր որ այսօր գերիության մեջ են, նրանց, ովքեր դեռ կան թշնամու տարածքում, և փորձ կատարենք ամենքեր վերադարձնել իրերը իրենց հարազատներին։ Որևէ պահանջ, որևէ քաղաքական խնդիր այս ամեն ինչի մեջ չկա։ Շեղում են, ես չգիտեմ ինչի, սա կարևոր հարց է։ Ավելի ճիշտ կլներ գալ, միանալ, ձեռք մեկնել, փորձենք միասին անենք այն, ինչ որ ուզում ենք անել։ Մեծ աշխատանք արդեն արված է, հավատացեք։ Ուղարկած են նամակներ, կան մարդիկ, որոնք որ զբաղվում են տարբեր երկրներում։ Մենք ուզում ենք, որ դա լինի նաև այստեղ, մեզ մոտ, որովհետև առաջ երթին մենք պետք է զբաղվենք։ Մեկ անգամ եւս, երի բարեկամներ, չկա որևէ քաղաքական հարց, նորից եմ կրկնում, մենք այստեղ հավաքված մարդիկ կարող ենք ունենալ ամեն մեկը տարբեր հայացք որևէ հարցերին։ Այս հարցում միակ նպատակն է միանալ, կարողանանք այս հարցին լուծում գտնել։ Ինչ որ մի կեր, ասում են, իսկ ինչ կապ ունի ստորագրի հավաքների, ինչ պիտի տանես նամակները, հաճախ են ընչում այդ հարցերը։ Հավատացեք, տալու է, որտեղ եթե լինեն ոչ թե հազարավոր, լինեն միլիոնավոր նամակներ, որոնք անդադար կգնան բոլոր դեսպանատներ, բոլոր են կազմակերպությունները, որոնք զբաղվում են մարդու իրավունքով, ինքը կբերի իր օգուտը, ավելի գործունյակ քայլեր, որոնք որ արվում են, բոլորի մասին ես անպայման կտեղեկացնեմ։ Այսօր մենք հավաքվել ենք մի պայման, որպեսզի բոլորս միասին հանձնենք նամակ։ Եթե մենք այսօր գնայինք տարբեր կազմակերպություններով, առաջինը մինչև հասնեինք ինչ-որ մի տեղից, երկարելու դա համար որոշեցինք, եկեք մի նամակ հանձնենք, որ իսկապես հասնի հասարակիրոջը, և ամեն օր կամ կպայմանավորվենք այսօր այնտեղ արդեն տեղում, ոնց են կանոն մյուս օրերը, որպեսի հարմար լինի բոլորին։ Այսօր մենք բոլորս միասին հուսով եմ կգնանք դեպի Ռուսաստանի դեսպանատուն։ Ինչի Ռուսաստանից ենք սկսում, որովհետև այն երկիրն է, որը որ իր միջամտությունը բերեց այս ամեն ինչին, որը որ կարողացավ ինչ որ մի կերպ մասնակցի և շարունակում է մասնակցել այն հարցին, որով մենք ենք այսօր զբաղվում, այնպես որ առաջին նամակը կհանձնենք իրենց։ Մի խնդրանք բոլորին, ես խնդրում եմ, եթե լինելու են նկարներ, այդ նկարները պետք է լինեն միայն մեր զոհված տղաներին։ Բացատրեմ ինչը, որովհետև անհայտ կորածներին և գերիում այսօր գտնվողներին աշխատելու է ի վնաս տղաների։ Դա իմ խնդրանքը չի, մեր խնդրանքը չի, դա խնդրանքն է այն մարդկանց, որոնք որ զբաղվում են այս հարցով։ Դա համար ես խնդրում եմ, որպեսզի լինեն միայն մեր զոհված զինվորների նկարները, այլապես մենք կվնասենք։ Շնորհակալություն։